Բարև ձեզ, Fast-Info-ն շարունակում է իր աշխատանքը, այսօր փորձելու ենք ամփոփել քաղաքական անցնող քաղաքական տարին, չնայած կրկերը, այսպես ասենք, ներքաղաքական դաշտում շարունակում են թեժանալ, ավելին այսօր որոշվելու է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի ճակատագիրը։ Այս եւ այլ հարցեր ենք մի խոսքով քննարկելու կառավարման մասնագետ Արթուր Համբարձումյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հայկ Մարությանի ճակատագիրը այսօր ինչպես կորոշվի ըստ ձեզ։ Մենք հետևում ենք ավականու նիստին եւ ինձ համար առնվազն տարակուսելի է, որ նոր-նոր կոռուպցիոն բացահայտումների մասին են խոսում են ԿՊ անդամները, այն մասին, որ Մարությանի հետ 2019-ից որպես թիմային աշխատանք այդպես չէր ստացվում, ու մի տեսակ խճարություն է գալիս մոտս, որ երկու տարի է փաստորեն ի վնաս իրենց տարապելով կառավարել են այս քաղաքը, համեցեք։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար, միշտ հաճելի է ձեր տաղավարում հյուրընկալվել։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունում 3 տարի է որևէ քաղաքապետ գոյություն չունի, կա ուղղակի տեղապահ։ Երևանի քաղաքապետը, կարելի ասել նաև երկար ժամանակ Գյումրիի քաղաքապետը եղել է Նիկոլ Փաշինյանը, բայց եղել են տեղապահներ։ Գլխավոր դատախազ չկա, գլխավոր դատախազը Նիկոլ Փաշինյանն է։ Կա Նիկոլ Փաշինյանի դատախազական ուղղությամբ տեղապահ։ Նախարարներ չկան, պատգամավորներ չկան, չկան բժիշկներ, չկա նաև ինֆեկցիոնիստ, գլխավոր ինֆեկցիոնիստը եւս Նիկոլ Փաշինյանը եւ այսպես շարունակ։ Եվ երբ որ այդ տեղապահներից մեկը սկսում է Նիկոլ Փաշինյանի ուղիղ ազդեցությունից դուրս գալ, նա պետք է իր տեղը զիջի։ Այսպիսի բազմաթիվ դեպքեր եղան եւ նաեւ Հայկ Մարությանի հետ տեղի ունեցողը դրա վառ վկայությունն է։ Ինչ է տեղի ունենում Մարտի։ Ուրեմն 3 տարի Փաշինյան Նիկոլը Հայաստանի Հանրապետության ներսում եւ նաեւ միջազգային հարտակներից հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունում չկա կաշառակերություն համակարգային։ Հետո սկզբից ասում էր, չկա կաշառակերություն, հետո ասում էր, որ համակարգային կաշառակերություն չկա, եւ երևի ինքը ի նկատի ուներ, որ այն մարտիկ ովքեր կաշառակերությամբ են զբաղվում, վերև փող չեն տալիս։ Չնայած որ ազգային ժողովի ամբիոնից ինքը մի քանի անգամ հայտարարեց, որ եղել են իրենց ընկերներից մարդիկ, ովքեր փող են վերցել եւ ասել են, որ կեսը պիտի գնա վերը, բայց դա ասա արդեն ուրիշ խոսալու թեմա է։ Այսինքն կներեք այդ դեպքում Տոնոյանի գործը ինչ է։ Այսինքն Տոնոյանի գործը նախկինների հետ է կապված։ Լավ։ Ուրեմն եկեք չմոռանանք, հա։ Եվ բայց դրա հետ զուգահեռ Փաշինյանը ամբողջապես տեղեկացել է, թե իր թիմակիցները, այսինքն իր տեղապահները, մարսպետքից տեղապահները, նախարարքից տեղապահները, քաղաքապետքից տեղապահները ինչով են զբաղվել։ Եվ սրա մասին նաև սա ուղղակի վերլուծություններ չէ, սրա մասին նախ անզեն աչքով է սա երևում։ Բացի դրանից սրա մասին խոսում են նաև ազգային անվտանգության ծառայության նախին տնօրենները հրապարակայինորեն։ Բազմաթիվ հարցազրույցներում այս մարտիկ ասել են, որ տեղեկանքները տանում ենք Փաշինյան Նիկոլի դեմը, ցույց ենք տալիս, թե իր դա թիմակիցները ինչով են զբաղվում, եւ ինքը կոչվում էր եւ բարի բուն իմաստով եւ փոխաբերական իմաստով կոչվում էր, ասենք դնում էր դարակում։ Եվ երբ որ այդ տեղապահներից ինչ-որ մեկը սկսում է չընդունել Փաշինյան Նիկոլի իշխանությունը, ազդեցությունը, սկսում է հակառակ գնալ իշխող ուժին, բնականաբար նա պետք է հրաժարական տա, հրաժարվի, դուրս գա զբաղեցրած պաշտոնից։ Մարությանը հանդիմանում էր, հակառակվում էր։ Դե Մարությանը կարծում եմ, որ վերջին մի քանի ամիսների ընթացքում ինքը ընդդիմացել է իշխող թևին։ ԿՊ-ից դուրս է եկել մի տարի է, քաղաքականությամբ չի զբաղվում, մեծ առումով ի՞նչ է, Փաշինյանին ի՞նչն է խանգարում։ Փաշինյանի մոտ կա հետևյալ հիվանդությունը։ Փաշինյանի մոտ կա հիվանդություն։ Նա կարծում է, որ ինքը այսպես ասած մեսիա է, մեսիական բնույթ ունի այս ազգի համար, նա կարծում է, որ ինքը ներկայացնում է ողջ ժողովրդին, եւ եթե Մարության Հայկը օրինակ չի ընդունում Փաշինյան Նիկոլի իշխանությունը, նա չի ընդունում ժողովրդի իշխանությունը։ Իսկ մենք նաեւ գիտենք, որ աշխարհում ինչքան այլանդակություններ տեղի ունեցել են ժողովրդի իշխանության անունի, ժողովրդի համար, հա, ժողովրդի միջոցով, եւ Փաշինյան Նիկոլը ընկել է այս գայթակղության մեջ, եւ նա ըստ էության Հայկ Մարությանին հիմա պաշտոնից զրկելով ինքը զրկում է Հայկ Մարությանին, որովհետեւ պաշտպանում է ժողովրդավարությունը, որովհետեւ Հայկ Մարությանը չի ընդունում ժողովրդի իշխանությունը եւ ընկել է
բանը նախքին կորումպացված գեներալների ջերերը, այսպես ասած։ Բայց մարդիկ հերքեցին, ասեցին, որ դες մարդիկ չկա։ Դա կապ չունի, դա կապ չունի։ Այն որ կներեք, այնքան շատ է հարցերը ժողովրդավարության հետ կապված։ Այդ դեպքում ինչու կալանավորեցին Գառնիկ Կիսագուլյանին, Փաշինյան Նիկոլը, ինչու կալանավորեցին կներեք Աշոտ Մինասյանին, Փաշինյան Նիկոլը ունի ժողովրդավարի համայնքապետերի ինչու են կալանավորել։ Ինչ կապ։ Այդ մարդկանց կալանավորել են, որովհետև այդ մարդիկ հակառակ են գնացել ժողովրդի իշխանության։ Ինչ արել Աշոտ Երկաթը։ Չի ընդունում այս մարդու իշխանությունը, վերջ, դա արդեն հանցագործություն Սա ժողովրդավարություն է։ Սա Փաշինյանի մեկնաբանության ժողովրդավարություն է, եւ սա տեղի է ունենում Ֆրանսիայի դեսպանների աչքի առաջ, Ամերիկայի դեսպանների աչքի առաջ։ Հասա իրենց աչքի առաջ է տեղի ունենում։ Այսինքն Փաշինյան Նիկոլը Յուրովի Amnesty International-ը, Freedom House, հա, Transparency, հա, Դանիելի աչքի առաջ սա տեղի է ունենում։ Փաշինյան Նիկոլը Յուրովի է մեկնաբանում ժողովրդավարությունը։ Ես 3 տարի առաջ եմ ասել, որ Փաշինյան Նիկոլը եւ ժողովրդավարությունը, Փաշինյան Նիկոլը եւ ռեսպուբլիկա կոչված է, իրարից այնքան են հեռու, ինչքան խոզը տուրնիկից։ Բայց Փաշինյան Նիկոլը այլ կերպ է սա մեկնաբանում, այլ կերպ է մեկնաբանել իր թիմակիցներին։ Եվ նա համոզել է, որ այո, այն մարդիկ, ովքեր դեմ են գնում բանին, ովքեր դեմ են գնում Փաշինյանին, իրականում դեմ են գնում ժողովրդին, եւ այդ մարդիկ պետք է պատժվեն։ Վերջ։ Իսկ այն մարդիկ, ովքեր կաշառակերությամբ են զբաղված եղել տարիներ շարունակ, այն մարդիկ, ովքեր եղել են այս պետության կաշառակերության հիմնադիրներից մեկը, ինքը այդ մարդկանց զավակներին կարող է ընդունել խորհրդական եւ օգնականներ, վարապացույցը Նայիրի Սարգսյան, Մազմանյան անուն ազգանունով մի հատ խորհրդականներ ում հանեց, Մազմանյանի հայրը եղել է Հայաստանի նորանկախ հանրապետության կաշառակերության արխիտեկտորներից մեկը, ինչի համար իմիջիալյուս նաև դատապարտված է եղել։ Գիրակոսյան Եղիշը եւս կորումպացված ընտանիքի անդամ է, ով ում մեծերից մեկը եւս դատապարտված է եղել։ Մելքոնյան Գագիկի մասին չարժի խոսել, մենք Մելքոնյան Գագիկին այդ կերպարը կաշառակեր, ամեն ինչից փող կպցնող կերպարը բոլորը գիտեն։ Ձեր որակումների համար դες կարող են։ Դե ինձ արդեն, հա։ Այնպես որ որակումների մեջ կասեմ, հա։ Ուրեմն սրա մասին բոլորը գիտեն։ Սրա մասին գրվել են տասնյակ հոդվածներ։ Մի մասը դատապարտված արդեն եղել են, բայց ի՞նչն է տարբերում օրինակ Մելքոնյան Գագոյին մնացած մարդկանցից, ովքեր ենթադրենք բանն անում, հա, ենթարկվում են, չգիտեմ, տարբեր զրկանքների։ Մելքոնյան Գագոն ընդունում է այս մարդու իշխանությունը։ Մելքոնյան Գագոն անցել է սրա թրի տակով։ Այսինքն Մելքոնյան Գագոն ընդունում է ժողովրդի իշխանությունը, բայց նրանք չեն ընդունում։ Եվ չընդունելով մեծագույն հանցագործություն են իրականացնում եւ պետք է դատապարտվեն։ Ասա է ողջ տեղի ունեցող այդ ձերբակալություններ, կալանավորումներ, այսինքն այլ կարծիք պետք չունենաս։ Ճիշտ է ինքն է։ Իմիջիալյուս ինքը նաև փորձում էր իր ազդեցության տակ գցել եկեղեցում։ Եվ պետք է ասել, որ շատ հոգևորականների ինչ որ առումով ազդեցության տակ գցելը իր մոտ ստացվել է։ Ну սա ճանապարհ է, որը տանում է դեպի ֆաշիզմ։ Սա ֆաշիզմ տանող ճանապարհներից վեց, այսպես ասած, ճանապարհներից մեկն է, կացաններից մեկն է։ Այդ ռեժիմները ինչով են բանանում, ինչով են աչքի ընկնում, երբ տեղի է ունենում սերտաճում իշխանության եւ ժողովրդի բոլոր ռեժիմներում, նացիստական Գերմանիայում, իտալական Մուսոլինի, ֆաշիստական համակարգերում, նաեւ կարելի ասել, որ նույն իրադարձությունները տեղի են ունեցել 1913-14 թվականներին, սկսել են տեղի ունենալ, ճիշտ է, այդ ժամանակ ֆաշիզմ տերմինը չի օգտագործվել, բայց երևույթը նույնն է եղել, տեղի են ունեցել նաեւ երիտուրքերի կառավարման տարիներին, այսինքն ինչ է տեղի ունեցել իշխանությունը սկսում է սերտաճել պետական համակարգի հետ եւ իշխանական գաղափարախոսությունը եւ իշխանությունը հետագայում սկսում են սերտաճել ժողովրդի հետ։ Եվ այն մարդիկ, ովքեր դեմ են արտահայտում ժողովրդին, ճանաչվում են ժողովրդի թշնամիներ։ Ժողովրդի հակառակ գնացողներ։ Եվրոպայում կրթված ջահել տղերք էին եկան այլադավաններին։ Միանգամայն այո, այլ ինչ ազատ խոսքի, ինչ բան։ Չէ, ես ու 8-9 թվին կարելի ասել, որ այնտեղ այնուամենայնիվ հեղափոխությունից հետո այնտեղ որոշակի ազատություններ կար, կար մամուլ, ազատ մամուլը կար, բայց այնուամենայնիվ իրենք կամաց-կամաց հասցրեցին կառավարման տրամաբանությունը այն, որ այն դարձավ ֆաշիստական։ Հիմա նույնը անում է այս մարդը։ Այս մարդը իրեն հրճակել է
ներքուստ զուգում ենք, հասկանում ենք, նաև տեստում ենք, ինքը արդեն շատ անգամներ իրեն զուգահեռները հասկացրել իր անձի եւ Հիսուս Քրիստոսի միջև եւ իրեն հրճակել է ճշմարիտ մարդ եւ այն մարդիկ, ովքեր չեն ընդունում իրեն, դրանք բաներ են, աղաններ են։ Շատ կարճ ինչով ֆանկա հանգուցալուցի, որովհետեւ արդեն մարդիկ անովքեր մանդատները վայր են դրել, հա, Մարության Փաշինյան այս կոնֆլիկտը եւ ինչ արդյունք կունենան։ Ու սա այս պահին իհարկե ձայնագրությունը երբ կգնա եթեր երեկո կլինի, բայց այս պահին քաղաքապետարանի առջև ի պաշտպանություն Մարությանի բողոքի ակցիա է, այսինքն այնպես չի որ հեշտ է լինելու, բայց ձեր գնահատականը։ Չէ, ես կարծում եմ որ հեշտ է լինելու, սա խիստ անհավասարաչափ ուժերի կոնֆլիկտ է եւ բնականաբար այդտեղ ուժերը բանն է, այս սամադուրը ուժեղ է եւ սպնականաբար ինքը այս մասով ինքը հասնելու է իր ուզածին։ Ընդհանրապես կարելի ասել, որ քաղաքական առումով վերջին 3 տարվա ընթացքում Փաշինյան Նիկոլը Հայաստանի Հանրապետությունում մեծամասամբ կարելի ասել, որ ինչ ուզել արել է։ Ինչ ուզել արել է։ Բացարձակ իշխանություն ունի։ Նո, չէ, տեսեք, հետաքրքիր է, երբ որ չէ, համաձայն չեմ, որ Փաշինյանը բացարձակ իշխանություն ունի, կարող եմ ասել, որ Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունում քաղաքական իշխանություն չունի եւ նա ավելի շատ ունի ազդեցություն։ Փաշինյան Նիկոլ Հայաստանի Հանրապետությունում ունի մեծ ազդեցություն, ինչպես նաեւ այլ խմբեր կան, որոնք եւս ունեն ազդեցություն, բայց Փաշինյան Նիկոլի ազդեցությունը ամենամեծն է, քաղաքական իշխանություն նա չունի եւ ինքը այդ ազդեցության շնորհիվ ինչ ուզում անում է։ Բայց կան քաղաքական, այսպես ասած, տնտեսական ոլորտի, ռազմական ոլորտի հարցեր, որը քանի որ ինքը իշխանություն չուներ, չկարողացավ իրականացնել։ Դուք կհիշեք, որ օրինակ, երբ որ ես ասում եմ ինքը ինչ ուզել արել է, վերաբերվում է նրա ազդեցության եւ ոչ թե տնտեսական բլոկի քաղաքականությանը։ Այսինքն պետք էր ձեզ ձերբակալել, ինքը վերջում ձերբակալում էր, պետք էր ինչ-որ օրենք փոխել, ինքը դա անում էր, այսինքն իր ազդեցության տիրույթում գտնվող հարցերի շրջանակներում ինչ ուզել արել է, բայց շատ հարցեր են եղել, որը իր ազդեցության տիրույթում չէ, որովհետև ինքը չի ունեցել քաղաքական իշխանություն։ Օրինակ դուք հիշում եք Ամուր Սարի ճանապարհը, մարդը ուզում էր բացել, չէր կարողանում բացել, որովհետև չուներ դրա համար քաղաքական իշխանություն եւ որովհետև նաեւ պոպուլիստ է։ Հետո սպանդանոցների հարցը դուք հիշում եք, որոշումներ կայացվեց եւ ինքը չկարողացավ այդ որոշումը իրականացնել։ Վառ դրա ապացույցն է նաեւ այն, որ ինքը պայմանավորվածություն է ունեցել 2 տարի Ալիևի հետ տարածքների հանձնման վերաբերյալ, բայց քանի որ ինքը չուներ քաղաքական իշխանություն եւ նաեւ պոպուլիստ էր եւ նաեւ վախենում էր իշխանությունը կորցնելուց, ինքը որոշեց, որ պետք է տեղի ունենա սկզբից դեմարկացիա, հետո դելիմիտացիա, ոչ թե դելիմիտացիա, հետո դեմարկացիա, այսինքն ինքը իմիջիալից, եթե դուք ուշադրություն դարձնեք, ինքը նաեւ այդպես արտահայտվում է, դեմարկացիա է սկզբից ասում, հետո նոր դելիմիտացիա է ասում, այսինքն պատերազմով ինքը պարտվելով տվեցողերը հետագայում նոր արեց այն, ինչ որ պետք է աներ։ Փաշինյան Նիկոլը էլի է ասում, Հայաստանի Հանրապետությունում երբեք քաղաքական իշխանություն չի ունեցել, բայց ունեցել է մեծ ազդեցություն Հայաստանի Հանրապետությունում, այսինքն անարխիա է։ Մի քանի այսպես գործընթացներ կան կամ քաղաքական ուժերի միավորումների գործունեության մասին կարաչարգեի նաև քննարկեինք, նախ սակայն ԿՊ-ի ներսում փորձենք հասկանալ ինչ է կատարվում։ Մամուլը ժամանակ առ ժամանակ գրում է, այսպես ասած, իրավահաջորդների մասին, Պապիկյան, Ալեն Սիմոնյան, այս ամբիցիաները որքանով են իրատեսական ձեր կարծիքով եւ արդյոք այնտեղ էլ արշալույսները խաղաղեն, հա, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցություն դասական առումով գոյություն չունի, այդ մարգինալ կուսակցությունը 2017 թվականին վերջնականապես բան է եղել, լուծարվելով խորհուրդը տարածքային կազմակերպությունները եւ դրանից հետո այն վերածվել է, ներողություն եմ խնդրում այս ամենամատիցանալ, Փաշինյան Նիկոլի փլոտի սաստավի։ Այսինքն քաղաքացիական պայմանագրի կուսակցությունում տրամադրությունները պետք է ամբողջությամբ համապատասխանեն այս մարտու տրամադրությանը եւ այնտեղ որևէ արտառոց բան տեղի չի կարող ունենալ։ Փաշինյան Նիկոլը մի անգամ ասաց, որ եթե հիշում եք իր հայտնի 100 փաստի այդ որ մի 100 ենքան 100 100 փաստ գից 3-ն էր, եթե չեմ սխալվում, 100 փաստ գից 3-ի ժամանակ էր ասած, եթե հանկարծ թևեր առաջանան, այդ թևերը ես պարտադիր կկտրեմ իշխանության մեջ, նույն ինքը ճիշտ ասաց, սա ասաց եւ արեց Միչայլոս, բայց թևերի տեղը ինքը աչքը կոտրեց։ Եվ դրանից հետո կարելի ասել, որ եւ ձեր թվարկած մարդիկ եւ մնացածների համար վերջնական դասը եղել, որ այս մարտը իրոք թևերը կկտրի եւ աչքը կկոտրի,
իմիջիալս բարի բուն իմաստով եւ պետք է բանանեն։ Բացի դրանից Ալեն Սիմոնյանը այդքան չկա էլ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում հանկարծ Նիկոլը մտնի եւ ինքը ոտքի չկանգնի։ Ես ուզում եմ այսպեսի մի դեպք հիշեցնել, երբ որ Ալեն Սիմոնյանը երբ ինձ կուսակցությունից հեռացնում էին, փորձում էին հեռացնել, Ալեն Սիմոնյանը դեմ էր քվեարկել դրան, դեմ էր քվեարկել, որ ինձ կուսակցությունից հեռացնեն։ Եվ այդ դեմ քվեարկելը իրեն համար մեծ հերոսություն էր։ Ինքը որտեղ կանգնում էր, դա էր ասում, որ ես դեմ եմ քվեարկել, որ Արթուրին հեռացնեն։ Ես հակառակ եմ գնացել, ասում էր Փաշինյան Նիկոլին, թե պետերացը ոչ մի հերոսություն չի եղել, իմիջիայս դրա մասին ինձ էլ էր պատմում։ Այնպես որ ոչ սա, ոչ էլ Պապիկյան Սուրիկը առավել եւս, որտեղ Պապիկյան Սուրիկի եղել է Փաշինյան Նիկոլի ծայրագույն մանկլավիկը եւ ծայրագույն մանկլավիկն էլ կա, իրենք չեն կարող որևէ թփրտալ։ Կթփրտան, եթե Փաշինյան Նիկոլը ցանկացավ։ Ցանկ կդառնա բանի, չգիտեմ, Պապիկյան Սուրիկը վարչապետ, վարչապետի կին, վարչապետի ամուսին, գլխավոր ինֆեկցիոնիստ, ուզեցավ Փաշինյանը կդառնա, չուզեցավ, չի դառնա։ Այսինքն ժողովուրդը, եթե ուզեցավ, ինքը բան կանի, կդառնա։ Անցանք առաջ, ընդդիմություն։ Վերջերս ի տարբերություն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի տարօրինակ պասիվության լրության, որտեղ վերջին շրջանում պարբերաբար ասոլիստների տեսքով հանդես էր գալիս պարոն Քոչյանը, Սերժ Սարգսյանը համագումար տեղ ունեցավ հանրապետական կուսակցությամբ, որտեղ մեկ ժամանակ ծավալուն ելույթ ունեցավ։ Ձեր ի՞նչ շեշտադրումներ ես լեյության եւ ուղերձներ կարող եք առանձնացնել եւ ինչով բացատրել, հա, մեկի ակտիվությունը, մյուսի պասիվությունը, թե կապ չտեսնել էստեղ։ Ես չեմ կարծում, որ մեկի ակտիվությունը կարող է երկուստեղ խորհրդարանում կանսելությամբ ես կարող եմ ասել, որ վերջին ամենայն դեպս մի քանի հարցազրույցներ վերջին 3 երևի հրապարակային խոսքից երկուսը Սերժ Սարգսյանի, այսինքն խոսքի երկուսում Սերժ Սարգսյանը այսպես հրապարակայինորեն խոսում է Ռոբերտ Քոչարյանի մասին։ Եվ BBC-ին տված հարցազրույցը Ռոբերտ Քոչարյանի մասին էր, ինչ որ չափով, թե պետ Ռոբերտ Քոչարյանի անունը չէր տալիս, եւ դրանից հետո հարաբարական իր խոսքը եւս Ռոբերտ Քոչարյանի մասին էր, ինչ որ առումով պարզերվում է։ Եվ վերջին իր խոսքում, տեսեք, հարգելի Արտակ, եկեք, քանի որ տարին էլ ամփոփում է, եւս մեկ անգամ խոսենք անկեղծության, անկեղծ լինենք եւ ճշմարտության մասին եկեք խոսենք։ Փաշինյան Նիկոլ ինչպես դարձավ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Եվ Փաշինյան Նիկոլը ինչպես մնաց 2020 թվականի նոեմբերի 9-ից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Ինչքան որ աբսուրդ էր Փաշինյան Նիկոլի Հայաստանի Հանրապետության վարչապետ դառնալը, այդքան էլ աբսուրդ էր նոեմբերի 9-ից հետո վարչապետի աթոռում մնալը։ Մի այսպիսի անեկդոտ ես հիշեցի։ Միկին տարբեր շրջագայություններից վերադառնում է եւ իր ընկերուն պատմում է շրջագայության մասին, ասում է, դե գնացինք այստեղ, հետո ասում է մեր բոլոր կոլեկտիվի բոլոր անդամներին, ասում է, տարան բռնաբարեցին, բացի Ելենա Իվանովնայից, Աննա Մելիքյանի հայտնի ֆիլմի հերոսու անունը օգտագործենք։ Ասում է, երկրորդ օրը էլի տարան բոլորի բռնաբարեցին, բացի Ելենա Իվանովնայից։ Եվ այսպես ասում է մի շաբաթ, այդ աղջիկը ասում է, բայց կներես, էլ իսկ Ելենա Իվանովնան ինչու չէին բռնաբարում։ Հա մտածում, ասում է, ինքը չէր ուզում։ Հիմա Փաշինյան Նիկոլը եկել է իշխանության, եւ Փաշինյան Նիկոլը նոեմբերի 9-ից հետո մնացել է իշխանության, որովհետեւ այդպես են ուզել առաջին հերթին ներ հայաստանյան որոշակի խմբեր։ Ինչ կան ուզում է իրենք, ինչ ուզում է ասեն, ամբողջապես սուտ է։ Իհարկե ես այստեղ կարող եմ ասել, որ օրինակ 2018 թվականին Փաշինյան Նիկոլը մտավ ռադիոտուն, իշ կուրսկը դեմ տվեց ոստիկանի ստվոլին, դե իրանք ընդհանրապես իրանց եղած չեղածը սրանա ստվոլին դեմ տալու սովորություն ունեն, հիմա իշ կուրսկը դեմ տվեց ոստիկանի, զինված ոստիկանի ստվոլին եւ ասաց կրակի, ոստիկանն էլ վախեցավ եւ չկրակեց։ Հիմա մենք կարող ենք դա ասել, եթե այսպիսի հռետորաբանությունը հանրապետական կուսակցության լիդերներին օգուտ կտա կամ դուր կգա, մենք կարող ենք սա ասել։ Բայց ես ուրիշ բան պետք, բայց դա կլինի սուտ։ Եվ իրականությունը այն է, որ միջև ռադիոտուն մտնելը Փաշինյան Նիկոլը իմացել է,
որ այդ շոուն եթե ինքը կազմակերպի, այնտեղ իրեն սատկացնող չի լինի։ Այսինքն ոստիկանությունը այդ պահակը շատ լավ գիտեցել է իր գործը։ Իմիջալյոց այս ընթացքում որևէ մտքից մեկի մտքով է չի անցել, որ կարելի է այդ ոստիկանից նաև հարցազրույց վերցնել։ Հա։ Այսինքն դա եղել է շոու, դա եղել է շոուի մասերից մեկը։ Փաշյան Նիկոլին ասել են կմտնես ռադիոտուն սականես։ Եվ դրա համար դու պատասխան չես տա։ Դրա համար քեզ ոչ մի բան չի լինի։ Եվ այս շոուների ընթացքով Փաշյան Նիկոլը այս երկար, հա, այս մարտի 31-ին սկսվեց, մայիսի 8-ին ավարտվեց։ Իմիջալես մայիսի 2-ին, մայիսի 3-ին պետական պահպանության ծառայության աշխատակիցները արդեն պաշտպանում էին Նիկոլ, պահում էին Նիկոլ Փաշյանի անվտանգությունը։ Դա իշ մայիսի 3-ին։ Դա ինչպես է եղել։ Ինչպես է եղել։ Ինչե՞ վարչապետը։ Ինչե՞ վարչապետ ընտրվելը, պետական պահպանության ծառայության աշխատակիցները պահում էին Փաշյան Նիկոլի անվտանգությունը, դա ինչպես է եղել։ Այսինքն այս շարքը, այսպես երկար կարելի է շարունակել, ես բազմաթիվ անգամ սրա մասին խոսել եմ, եւ հանգեցրեց նրան, որ տեղի ունեցավ մայիսի 8-ի քվեարկությունը։ Հետագայում Փաշյան Նիկոլը երկիրը մտցրեց մեծագույն ողբերգության մեջ, եւ այն աբսուրդ տրամաբանությամբ, ինչով որ նա եկավ իշխանության, այդ նույն տրամաբանությամբ Փաշյան Նիկոլը մնաց իշխանության։ Ինչու է նա մնացել իշխանության, որովհետեւ առաջին, իհարկե ես չեմ ասում, որ այն ուժերը, որոնք որ բերեցին սրան, վարչապետ սարքեցին, իրենք մտածում էին, որ 7000 տղու գլուխ կարող է ուտի։ Ես չեմ մտածում, որ այդ մարդիկ մտածում էին, որ Շուշին էլ պետք է պարտվի, Հադրուտն էլ պետք է պարտվի, Զանգեզուրի ստրատեգիական բոլոր բարձունքները պետք է պարտվի։ Ես դա չեմ ասում։ Բայց իրենք ունեցել են վճռորոշ մասնակցություն սրա իշխանության բերելուն։ Իսկ ինչու մնաց, որովհետև իր Ադրբեջանի ստանալիքը ամբողջությամբ ինքը չէր տվել Ադրբեջանին, որովհետև դեռ կան որոշակի փաստաթղթեր ստորագրելու, խոսքս դելիմիտացիային է վերաբերում, եւ խոսքը նաեւ գնում է Վերջես Չավուշօղլուն հարցազրույց էր տալիս Սաբա օրաթերթին, եւ այդտեղ ինքը ասում է, որ այդ երկում պլատֆորմը, Հայաստան-Թուրքիա պլատֆորմը, որը ստեղծվել է, եւ որտեղ իրենք պետք է իրենց բոլոր գործողությունները պետք է իրականացնեն, կոորդինացնելով այդ գործողությունները պետք է կոորդինացվի Ադրբեջանի հետ միասին, եւ դա ասում է, որ այդ պլատֆորմի նպատակներից մեկը նաեւ հաշտության համապարփակ պայմանագրի Ադրբեջանի հետ կնքումն է։ Հիմա հարց. Եթե Փաշինյանը վաղը գնում է իշխանությունից, եւ եթե իշխանափոխություն է տեղի ունենում, բնականաբար առաջին բանը, որ մարդը մտածում է, պետք է գան ընդդիմադիր ուժերը։ Իսկ ընդդիմադիր ուժերը դրանք Հայաստան խմբակցությունն է եւ պատիվ ունենն է։ Հիմա ես հարց եմ տալիս. Եթե նա գնում է եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ է դառնում Ռոբերտ Քոչարյանը կամ Արթուր Վանեցյանը կամ Աննա Մկրտչյանը, կամ Ագնեսա Խամոյանը, հիմա դելիմիտացիան իրենք ստորագրելու են, թե չեն ստորագրելու։ Սա այն ключевой հարցադրումն է, որի նկատմամբ պատասխանի բացակայությունը մեծամասն պահում է Փաշյան Նիկոլին իշխանության ազդեցության մեջ։ Ստորագրում եք, թե չեք ստորագրում, թող հրապարակային ասեն։ Եվ նաև այս հրապարակային հարցի վերաբերյալ հրապարակային ընդգրկուն պատասխանի բացակայությունը թույլ է տալիս Փաշինյանին միջազգային արդեն պարտներներին, խաղացողներին ասելու, որ գիտեք ինչ կա, խաղաղության մոնոպոլ իրավունքը ինձ է պատկանում, այն մնացածը բան են, պատերազմի հրձիկներ են, հա, պրոբլեմներ ստեղծող են, եւ ես պետք է միայն դա անեմ, տեսեք իրենք էլ չեն խոսում դրա մասին, եւ նաեւ միջազգային պարտներների կոնսենսուսի պատճառով է, որ սա մնացել, այսինքն ներ քաղաքական կա ինչ որ կոնսենսուս, նու կոնսենսուսի մոտ վիճակ այդ ստորագրվելիք փաստաթղթերի մասով, եւ նաեւ արտաքին պարտների, եւ դա կարողանում է այս խաղը շատ լավ Փաշինյանը իրականացնել։ Եվ ես վստահ եմ, որ նա նաև երբ պահը գա կոնկրետ գործողությունների ստորագրելու օրվան գա հաստի, նա նախ ինքը միազնյա չի ստորագրելու,
գցելու է parlamenti վրա, parlamentն է դա անելու, բայց մինչև parlamentը այդ բաները վավերացնի, այդ փաստը թղթերը վավերացնի, ես վստահ եմ, որ ինքը արտաքին պարտներներից գարանտիաներ է ուզելու Թուրքիայից։ Ինչպիսի գարանտիա։ Նու մոտավորապես այսպիսի խոսույթ խոսակցություն տեղի կունենա իրենց հետ, ես կստորագրեմ, բայց դուք պետք է երաշխավորեք իմ իշխանության, որ ես իշխանությունը չեմ զրկվի։ Մոտավորապես այսպես։ Այսինքն ինչքան ինքը երկարաձգում է, այդքան երկարաձգվում է իր իշխանությունը, եւ վերջում ինքը բնականաբար Թուրքիայի կողմից որոշակի երաշխիքներ է ուզելու, եւ դա կտրվի Թուրքիայի կողմից իրեն։ Եկեք չմոռանանք, որ փետրվարի 25-ին 2020 թվականին, երբ որ Օնիկ Գասպարյանը օնլայն հեղաշրջում էր իրականացնում Թուրքիան 1-ից ի պաշտպանություն Փաշյան Նիկոլի խոսքով հանդես եկավ, եւ նաեւ ընտրությունների կեղծված ընտրություններից հետո ես վստահ եմ, որ մոտավորապես 200,000 ձայնի չափ ինքը կեղծել է։ Ես վստահ եմ, որ ինքը հարաբերական առումով ամենաշատ ձայները ուներ, դա միանշանակ ինքը ավելի շատ ձայներ ուներ, քան թե Հայաստան Դաշինքը եւ քան թե պատիվ ունեմ, բայց այն, որ ինքը հսկի շփաթեթը չէր տանում, դրանում եմ վստահ։ 1-2 րոպե։ Եվ ներողություն եմ խնդրում, այսինքն այս հարցը ինքը մանիպուլացնում է, որպեսզի մնա իշխանության, եւ երկրորդը մեծապես ինքը ոչ թե իշխանության, այլ ազդեցության մեջ, եւ երկրորդը դա այն է, որ ներ հայաստանյան դաշտում ազդեցություն ունեցող քաղաքական ակտորների շրջանակում կա կոնսենսուս։ Սրա ավելի պարզ գործակալական Սերժ Սարգսյան։ Միանշանակ։ Սրա գործակալական կեղտոտ գործունեության, դավաճանական գործունեության նկատ չխոսելու նկա վերաբերյալ կա կոնսենսուս։ Այսինքն, պետք չէ ասել, որ Փաշյան Նիկոլը եղել է արտաքին պետությունների գործակալ։ Պետք չէ ասել, պետք չէ հրապարակել փաստաթղթեր, որ այս մարդը եղել է ազգային անվտանգության ծառայության գործակալ։ Եկեք դրա մասին չխոսենք։ Եկեք ասեք, որ ինքը դավաճան է, կապիտուլյան, տեսա է, նա է, նա է, բայց դրա մասին եկեք չխոսենք։ Որովհետև իսկ երբ որ սրա մասին խոսեցինք, շատ բաներ է բացվելու։ Այս հարցի վերաբերյալ չխոսենք։ Նու կարող ենք մեկ գնալ Պոզների մոտը նստել եւ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում սորոսականներն արել են հեղափոխություն։ Եկեք այսպես ասենք, այսինքն Արտուր Սաքունցը եւ Լարիսա Մինասյան, հա, իրենք Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն են արել։ Այսինքն իրենք են զանգում ռադիոտան ոստիկանին, Արտուր Սաքունցը վերցրել է հեռախոսը, զանգել է ոստիկանին եւ ասել է, հիմա Փաշյան Նիկոլը կգա կուրսկը դեմ կտա քո ստվոլին, բայց դու հանկարծ չկրակես։ Դե հիմա դա ձեր ինտերպրետացիան է։ Դե ես եմ, իհարկե, ես ինչ որ ասում եմ, սա իմ վերլուծություններն են, իհարկե, ես կարող եմ սխալվում եմ։ Կարող եմ սխալվել։ Գուցե Տիկին Մինասյանն է զանգել։ Տիկին Մինասյանը չէ, բայց մի գուցե Դանիել Իոնիսյանն է զանգել։ Այ այդտեղ ես ինչ որ հավանականությունը ավելի մեծ է։ Եվ այս երկու ֆրագմենտներ են, որ Փաշյան Նիկոլին պահում են ազդեցության մեջ։ Մյուս տարի ինչ ներքաղաքական գրքեր կարող են թեժանալ կամ ընդհանրապես ինչ է կանխատեսում Հայաստանում։ Աշխարհի մասշտաբով ասում են շատ որոշիչ տարի է, ինչպես 2000-ից հետո 2001-ը եղավ, գունավոր հեղափոխությունները սկսեցին արաբական գարուն եւ այլն, հիմա աշխարհակարգի փոփոխության շեմին ենք։ Ռուսաստան ԱՄՆ-ն դրա վկայությունը 1-2 րոպե։ Այս տարածաշրջանում ավելի շատ իհարկե սրա մուլտիպլիկացիան Հայաստանի վրա ինչ կերպ անդրադառնում է։ Ուրեմն Հայաստանը գտնվում է թուրքական ազդեցության տիրույթում, եւ նաեւ Հայաստանը գտնվում է ռուսական ազդեցության տիրույթում, եւ այստեղ այս երկու, մեկը գլոբալ տիրության ազդեցության կռիվն է, եւ մյուսը ռեգիոնալ տիրության ազդեցության կռիվն է, մեկի ալտերնատիվան մյուսն է, եւ մեր աչքերի առաջ ձևավորվում է թուրքական պետությունների կազմակերպություն։ Դա ձևավորվել է, նու կար խորհուրդ, որը կազմվել էր 2009 թվականին Նախիջևանում, հետո խորհուրդը դարձավ կազմակերպություն։ Այդ կազմակերպության մեջ մտնում են 5 պետություններ՝ Թուրքիա, Ադրբեջան, Ղազախստան, Ղրղստան, Ուզբեկստան։ Երկու պետություն կա, որը դիտորդ է, մեկը Վենգրիան է, Հունգարիան է, մյուսը, եթե չեմ սխալվում, Թուրքմենիան է, եւ մեր աչքի առաջ դեղի ունենում թուրքական ճակերտավոր Եվրամիության ձևավորում, որի մեջ մխրճված է, ինչպես Փաշինյան Նիկոլին ասում, Հայաստանը։ Այսինքն խանգարում ենք մենք, որպես այդ պետությունները ամբողջապես ցամաքային առումով իրար հետ կապ ունենան, եւ Զանգեզուրի միջանցքը պետք է ինչ որ կերպ բանանի, այդ բացը լրացնի, եւ մյուս կողմից ռուսական ազդեցությունը։ Այլ բան չկա։
Եվ եթե տեղի ունեցավ աշխարհակարգի փոփոխություն, իսկ Էրդողանը աշխարհակարգի փոփոխություն է ցանկանում, նա այն աշխարհակարգը, որը ձևավորվել է 45 թվականից հետո երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, իմիջիայլոց այդ աշխարհակարգի փոփոխությունը նաև ժամանակին ցանկանում էին, շատ էին հաբրել եւ ցանկանում էր մերձավոր արևելյան որոշ պետությունների ղեկավարներ։ Մենք տեսանք դե դրանց հետ ինչ տեղի ունեցավ։ Հիմա նույն ճանապարհի վրա է նաև Էրդողանը։ Խեղճ Քադաֆի։ Այստեղ կա ինքը ինչ է ուզում։ Ինքը ասում է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ձևաչափը պետք է փոխվի եւ միայն որոշ պետություններ չէ, որ պետք է ունենան վետո դնելու իրավունք։ Բաց ասում է սրա մասին եւ նաեւ ինքը ասում է, որ ինչու պետք է որոշ պետություններ ունենան միջուկային զենքեր, ասում է, ինչու պետք է որոշ պետությունների ղեկավարներ ձեռքին լինի միջուկային մարտագլխիկներ, իսկ ես պետք է չունենամ։ Այս երկու դրույթների վերաբերյալ Էրդողանը փորձում է իր անհամաձայնությունը տալ, եւ ես շատ ուրախ եմ, որ ինքը իր անհամաձայնությունը ցույց տալիս է երկու դրույթների աշխարհակարգի հիմնական պոստուլատների, որովհետեւ ես գիտեմ, թե վերջում ինչ պետք է տեղի ունենա։ Այդ էլ ասեք ու ավարտենք։ Թուրքիան քանդվելու է։ Ես վստահ եմ, որ Թուրքիան քանդվելու է, եւ ես տարիներ առաջ եմ ասել, որ երբ որ ուսումնասիրում էի Բյուզանդիայի պատմությունը, Բյուզանդիայի պատմության վերջում հետաքրքիր ձևով սկսել է արժե զրկվել եւ քայքայվել սոլիդը, բյուզանդական փողը։ Այդ փողը քայքայվել է բարի բուն եւ փոխաբերական իմաստներով, իսկ բյուզանդական սոլիդով 700 տարի ողջ աշխարհի պատմության ընթացքում չի եղել երբեք որևէ դրամ, որը այդքան կայուն լինի եւ որը այդքան լիկվիդային լինի ողջ աշխարհում։ Այն դոլարը սոլիդի նկատմամբ ես պետք է ասեմ, որ երեխա է դեռ։ 700 տարի սոլիդով է տեղի ունեցել առևտուրը ողջ աշխարհում եւ վերջում սոլիդը սկսում է քայքայվել։ Սոլիդը սկսում է քայքայվել, որովհետև Բյուզանդիայի էլիտան ընկղմված է եղել տարբեր տեսակի օֆշորային կոռուպցիոն, թալանչի։ Բայց լիրան եւ նույնը պետք է տեղի ունենա, նա իսկ 1453 թվականին Օսմանցիները գրավում են Կոստանդնուպոլիսը, եւ ես վստահ եմ ուղղակի, որ նույն գծի վրա այն նաև Թուրքիան։ Իհարկե ես չեմ ուզում, որ հայերը ուրախանան, ասեն, որ այ Թուրքիան եթե քայքայվի, մեր հողերը, բան, այնտեղ Թուրքիան քայքայվի, զմյուրները, դրա բանը տեղում կարող են առաջանալ այլ պետություններ, որոնք ոչ պակաս ատելությամբ են լսված հայերիս նկատմամբ, քան թե թուրքերը, ես դա չեմ ասում, բայց այն, որ Թուրքիան քայքայվում է, վստահ եմ։ Բայց մինչև Թուրքիան եկեք համաձայնենք, որ Ուկրաինայի հարցերը վեսալուցան։ Իմիջիայլոց, երբ որ խոսում ենք 1453 թվականի մասին, ես վերջերս լսարանում 453 թվական այդ Կոստանդնուպոլսի անկում, այդ 53 թվականը շատ знаменательный բան է, տարի է Եվրոպայի համար, որովհետև այդ ֆուտբոլիստն է անկում ապրել։ Եվ 1453 թվականին ասում են ծնվել է Երոնիմ Բոսխը, եւ նաեւ 1453 թվականին Անգլիան ստորագրել է կապիտուլյացիան ֆրանսիացիների դեմ, ավարտվել է 100-ամյա պատերազմ 1453 թվականին, եւ որ խոսում ենք, որ անգլիացիները Բորդոյում ստորագրել են կապիտուլյացիան, այդ ուսանողներից մեկը ասաց, հելային ժամանակվանից ասում են Նիկոլն եղել է փաստը, այսինքն կապիտուլյացիան վերջնականապես սրա անվան հոմանիշն է դարձել Հայաստանի պետությունը։ Հարցերից հարցեր են առաջանում, շնորհակալություն իր հարցազրույցի համար։ Կառավարման մասնագետ Արթուր Ամբարձումյանն էր Փաստինֆոյի տաղավարում, փորձեցինք ամփոփել, այսպես ասենք, ավարտվող Հայաստանի ավարտվող ներքին քաղաքական տարին, արտաքին որոշ զուգահեռներ անցկացրեցինք եւ փորձեցինք կանխատեսել, թե ինչ կլինի օրինակ Թուրքիայի հետ։ Ուրախություն մեզ այն քանդվելու է, ըստ կառավարման մասնագետ Արթուր Ամբարձումյանի, շնորհակալություն ուշադրության համար։